Without Lake Sevan, the future of Armenia is at risk. Եվ Սևանա լճի էկոլոգիական վիճակն է բոլորիս ընդհանուր շահ եւ հատկապես այնտեղ ապրող մարդկանց։ Սևանը որևէ մեկի սեփականությունը չէ։ Երկու ամենակարևոր աղտոտիչները՝ կենցաղային աղբը եւ կեղտաջուրը։ Ամենակարևոր քայլը, որ պետք է առնենք, կեղտաջրերի մաքրումը։ Անհրաժեշտ է իրականացնել ինչպես մեխանիկական, այնպես էլ կենսաբանական մաքրում։ Ֆոսֆորի քանակը դեպի Սևանա լիճ քչացվի։ Համայնքը մեր գետը չաղտոտեն, քանի որ դա մեզ է վնաս տալիս։ Բոլորս էլ պարտավորված ենք դա պահելու։ Այն մարդիկ, ովքեր որ ուզում են փոփոխություններ անել, մենք հրավիրում ենք այդ մարդկանց առաջ գալ։ Եվ իրենց օրինակով, և իրենց խորհուրդներով, և իրենց գիտելիքներով առաջնորդել իրենց համայնքի բնակիչներին։ 1 հեկտարի հաշվով կարողանում ենք խնայել մինչև 1400 մետր խորանարդ ջուր։ Մեծ արդյունք տվեց թե բերքի որակի, թե բերքի քանակի։ Մաքուր է և անարատ։ Առանց քիմիական ներդրումների։ Գեղարքունիքի մարզը օրգանական երկրագործության կենտրոն։ Ինչպիսի Սևան ենք ուզում ունենալ 2050 թվականին։ Բոլորս այստեղ անելիք ունենք։